Ես Սարա Սիմոնյան եմ, կպատմեմ պապիկի մուրճը հեքիաթը։ Էլի բացեցիր պահարանը, էլի վերցրեցիր մուրճը, ասում է Հրանտի մայրը, ավելի լավ է այբենարանդ բերեիր, դասդ կարդայր։ Մայրիկ ջան, լավ էլի այսօր հանգստյան օր է, մի քիչ է խաղամ, պապիկի մուրճը քանի օր է ձեռքս չեմ վերցրել։ Մայրիկ, իսկ ո՞ր շենքերի վրա է աշխատել պապիկս։ Քանի անգամ եմ պատմել, քանի անգամ էլ ցույց եմ տվել։ Մայրիկ, մի անգամ էլ պատմիր, եթե ուզում ես ճիշտ իմանալ, հարցրու հենց մուրճին։ Մայրիկ, բայց ինչ ասեմ։ Ասա, սիրելի մուրճ, պապիկի մուրճ։ Ես նրա թորնիկն եմ, պատմեք ինձ նրա մասին։ Է, մայրիկ, չի խոսի, ես գիտեմ, որ չի խոսի։ Ապա փորձիր, համոզում է մայրը։ Հրանտը ապա հուզված մայրիկի բարերը շփոթելով կրկնում է։ Մուրճը չի խոսում, Հրանտն ասում է. Ավելի լավ է մայրիկ գնամ բակ խաղան, ես գիտեմ, որ նա չի խոսի, իբր թե մուրճը իսկական մարդ է կամ թե խոսել գիտե։ Հրանտը հպարտ-հպարտ աստիճանները իջնելով գնում է։ Հետո մայրիկը եւ պատուհանից նայում էր Հրանտին, Հրանտը ուժեղ մուրճը թափահարում էր եւ գոռում էր. «Մայրիկ, այսպես էր տաշում պապիկս քարերը»։ Մայրիկը ոչինչ չի ասում, Հրանտը նստելով քարերի գույնի վրա սկսում է խաղալ, մեկ էլ հանկարծ մուրճը Հրանտի մատին է դիպչում, արունը չայտում եղունգի տակից, Հրանտը արագ վազում է մայրիկի մոտ, մայրը յուղ է քսում ու կապում, մատն ավելի է ցավում։ Հրանտը ամեն օր այնքան էր հոգնախաղելիս, որ աչքերը փակվում էին։ Մայրիկն ասեց, վեր կաց քնի, այդ վիճակում դասերը չես կարող սովորել։ Հրանտը քնում է ու երազ տեսնում, իբր թե հանկարծ բացվել էր պահարանը, պահարանից եկել էր մուրճը և ասում էր, դու նրա թորնիկը չես, որովհետև դու ծույլ ես։ Հրանտն էլ ասեց, դու չես ուզի պապիկիս մասին ոչինչ պատմել, ինչու՞ չէ, պապիկդ մի աշխատասեր մարդ է։ Հրանտն արթնանում է, արագ հագնվում, մայրիկին պատմում երազը։ Հրանտն ասում է, «Մայրիկ, տուր գրքերս, ես կարող եմ մինչև դպրոց գնալս կրկնել դասը և գրել տնային աշխատանքներս»։ Բարի գիշեր։ Միշելա աստղազարդ նկարում, արթնացա շշուկները անուշ, և լուսինը դեմքի վրայով մեղմ սահեց ժպիտովի հնգուշ։ Նափակեց քո աչքերը հոգնած, ուլեցրեց քո հոգին պատրանքով, ականջիդ նոր հույսեր շշնջած, որ դու արթնանաս ժպիտով։ Mamma la ba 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 ba
Ավարտեցիր ու բացարար քո պատուհանը հին փոքրիկ Երևաց կարմիր արևը տես թռչում է նա երկինք Արևի ոսկե շողերը նկարել են քո պատին Այս փոքրիկ հրաշք նկարը այս ծառերն ու այս այգին